Մենք աղոթում ենք, մենք ավետարան ենք կարդում, պատարագի ենք գալիս, հաղորդություն ենք ստանում, բայց ոչ միշտ ենք ապավինում Աստծո մեր կյանքում։ Մենք լավ կերպարի մեջ ենք աստվածպաշտության, բայց այդ զորությունը հավատքի ուրացած ենք ապրում։ Որ երկար ժամանակ գյուղում երաշտ է լինում, անձրև չի լինում, գյուղացիները հավաքվում են, ասում են. «Տեր հայր, գնանք սարի գլխին անդաստան անենք, աղոթենք, որ Աստված անձրև տա»։ Եվ ամբողջ գյուղով հավաքվում են, որ գնան անդաստանի, եւ մի փոքրիկ երեխա անձրևանոց է հետը վերցնում։ Ասում են. «Այ երեխա, այս չոր եղանակին այս անձրևանոց ինչի ես վերցրել»։ Ասում է. «Բա գնում ենք աղոթենք, որ անձրև գա»։ Հիմա մեր հավատքը այս երեխայի հավատքի նման է, թե այդ մեծերի նման, որ ասում են. «Ես ինչի ես անձրևանոց վերցրել»։ Ամեն մեկս մտածենք մեր մեջ։ Մեր կյանքում հանդիպող իրավիճակների, խնդիրների,